Ասենք բարե։ Մամա ջան, ի՞նչ ենք եթե։ Եթե մենք քեիշի ժողովուրդ, մի օր նորդի ենք խաղացել, պետք է այն ձուկ ուտելու վրա։ Հիմա եկի լավը։ Այսօր Կիրակի է, չէ, այլ Կիրակի է։ Տարես գլի։ Հա, հովո, սպասումա, իշնենք, նստենք, եթանք ձուկ ուտելու։ Գրացինք Մամա ջան։ Արի թայլի նարդի խաղալ դեմ ի՞նչ կամ լավ բանա։ Ահա եկով, հետո եկով։ Եկով։ Ուր են գեցում, լավ ասատերան։ Բարձես, բարձես։ Բարձ ժողով։ Էսօր է թմե զուգուտելու։ Տավերնա զուգուտելու, դիասիմոս։ Ինչ ասում ես, ես սիրուցով։ Ինչ արի թայ, ոֆել չենք եթում։ Նարդի կրվեր է, ես չէ ուզում ասեի, հոմութեր այմ արդե։ Ես միամիսա լասում է։ Որը չենք կտրում բակի, որը չենք։ Ես միամա որ չեմ, ես ամեն ուր լասում եմ, ժող։ Նա, դետ հանք։ Երեխեքին ճամպեցիք։ Ճամպի, մամա Ես սուրպրիզեմ ուզում եմ։ Նորեկը ծովյապին իրանց ընկերուհի ընդ է որ կան երեխեքը որ ծոր փորձ եք դնես մտցի։ Մի հատ էլ սալյուտ կրացնեն ենք։ Սրոյ մամային է, պապային է, բարևներ, ամերիկան է, ընդհանրապես ամերիկան բոլորի բարև ժողովուրդ։ Հա։ Մամա, ես տեսեք ինչ սիրում նվիրա բերել։ Շատ ապրիկա։ Այո։ Մամա ջան, դե մենք էլ ենք գալի, գնացեք դուք։ Մենք էլ գանք Ձերյանով, թե հետ ենք մեր։ Լավ, գնանք հետ ենք, լավ։ Արի ձեզ մեկը։ Գալիս են, գալիս են, երեխեք են գալի։ Չէ, չէ, մամա ջան, պրոզնի։ Էկուց կես ենք գնում։ Հա, ախպերներ է, տեղը նորմալ չէ։ Լավ, պրոզնիկ, երկուշաբթի, բայց պրոզնիկ ասթե։ Գնա մամա ջան։ Սո, մամա ջան, դենա։ Իրեք ոքին ներիկա։ Դալգաջ դաննի, ծուկ ուտելը։ Այդ վիզան գնեմ տակը, երբ այդ լեր նարդի խաղալը, ով չի տեսը տոտեն։ Իմ ծնունդի օրներ է։ Այո։ Ես ես լիվտի մեջ մնացել եմ։ Ինը պոլիստան։ Քանի րոպե։ 13 րոպե մնացել լիվտի մեջ, ոնց որ 13 տարին էի։ Ինչ արի անում էիք քանվաքնի։ Նստել էի գետ, վիզաներն էին նայում։ Մինչև պաշարնիկն եկավ հանեց։ Բերդի։ Հակի։ Այդ հանք միկ չէ դուրսը ապրենք, ներսը, անդհատ կուխնի, միկ չէ դուրս է թենք։ Չի մեր համար է պեն մենք ուտենք։ Հիմա այդ հանք ով ենց տուն, ուտենց ծաղով, այդ հանք դեմ մոտիկա։ Մետ հավեսով տեղա, միշտ տեղ ետ մենք, ձգներեն ուտենք։ Թեթև մարտի որ Թեթև Կիրակում Սովի ուտելիքներ ամեն մարտի որ մենք ապրելով ծովից հեռու Հայաստանում շատ չենք գիտի ծովի ծովամթերք օրգանիզմը սովոր չի մի քիչ պետք է անտելանաս նոր հետո ծովի ձկները նկտեն ու տես անակ մաման չի կարող մաման չի կարող մաս ծովի աղա իր ասած անունը հատկապես ձուկը դրիվետ կեն բան ունի շատ բայց ձուկը միշտ դժվար է Так долго ждал В платье подвенечном Ты ко мне пришла И теперь невестой Стала ты моей Может, это сказка Я мечтал о ней Радостным волнением Душа моя полна Очень хорошо Так долго я ждала Ведь все мои желания Thank you.
Ես ո՞նց ես։ Չէ, հա, լավ եմ արդեն։ Փաստորեն ժուրին եմ ավտոմատը։ Ժուրին։ Ասենք երկու ասոտ բանից էլ։ Մեր նստելա։
Ես դեմ ասեմ։ Ասպայ պիշը։ Ես բանի ու մոր եկավ կայնա։ Այ թե պուջուր ավտան ինչը վահարմար։ Որտեղ հասնի խծկվում ես։ Γεια σας. Είναι εδώ τα ωραία πράγματα. Πάμε. Γεια σας. Ale pare, pare. Davies? Bonces. Davies? Davies, bro. Davies, Davies, Davies. Ade, ma fame, ma fame, ma fame. Shot. Si un tesoro non stai spostando. Սկսումա կամաս կամաս մեր պարտին, դուք պարտին սկսումա կամաս կամաս Ուզոն երևի իմանան էլի մարդիկ կլենք իմանան ուզոն ունական խմիչն է Դորա ատելիոսնի Մեկը բարդը Ես եմ հատը նվեր բերի ասկարեն ասմաց հավտին չտենան Ես սվեն բանա Հայո արմոտներով Ես դիա։ Ոսինը նայ քանոփայի փաստը դիտի մենք քրիտի։ Ես քրիտի դեռ եմ գշտի։ Դե։ Ես բալուսներս բարի։ Ժողովուրդ ջան, որ նայեք, մի հատ վիդեո կնի տակը, մտեք նայեք, թե ինչի պատմություն է։ Թող նարդի չխաղար, չկրվի, չբերես մեզ։ Մենք ժամանակ եւ ավնար մի բան խաղացի, նարդի խաղացի կրվան։ Ահա։ Ու հետո ճախմաստ։ Ամենուր ասում եմ, եթե անգետան, գետան վեր չի կա։ Մենք ասում ենք, ամենակարևորը։ Դայ ձուկ ուտելու տեղը քեզ։ Ամենակարևորը ապոյի սիրտ ընկավ տեղ ավտեր։ Ահա, ապոջան, հեսա տնածելի ինչ ձուկ ենք ուտելու։ Մեր ընկեր ապոն Ռուսաստանից, հա, թա տասմա ինչ հելավ է ստեկան պատուսունը։ Էլի մարդիկ կան ասում են, դես է գեկա։ Միշտ երեկել էին գրել խոբի։ Լավն է, ցավն լավն է։ Լավա, լավա։ Էն այ կա, տուրիստներ գալիս են, այ։ Էն գլուխից արա։ Էն տուրիստներ են գալիս են կամաս։ Բլուխ, Ամերիկայի օտակայինը։ Վարդան ջան, ի՞նչ է դու։ Կարող ուրիշ բան էլի գուզում, բալես։ Բարականի ձեր դոմենի համար։ Ահա, կամաս, կամաս, ոնց է սեղանը պիտի լսվի։ Էլա։ Գրիկ սալատ։ Բրավո, մեծ։ Աբոկի բալետի։ Էսի դիրն դե երեխեք։ Դուք շայլի քիմալետա։ Էն այդո ինայք։ Գնա ձա։ Չեն եք, չեն ասում երեխեք։ Չեն եք, չեն ասում երեխեք։ Ինչ Հաստանը Գելեի գնացան սայնը ծիմնա ծումի։ Էսկեց։ Էսկեց։ Քրիքի։ Բարո։ Սալիո։ Աստաֆտա։ Չէ, մեծ չէ, դա չէ։ Լեգ։ Ստերին դեմը։ Հաստանը շատ համոզա։ Բարո խորճակ։ Բարև ձեզ, հազար բարով։ Աստաֆտան էլ է։ Ժորգյանեցի կաբաչկայա ժարի տարած շատ համով է Արեւ խոժակ երեք ժամ Տեստիպելինի օդիքո 18 տուրի դիանել Ահա դա այնն է բալեկի Շատ շատ ոչ բայց ինքը Տեյնը ամենա համովն է Մամա շատ ասի հա Եթե բալեկի Իսա դա Մենք ուզում ենք, որ դու նարդի խաղաց չսորվես։
Արոստում մամա ջան, երեխի ջան, աշխարհի խաղաղություն, մարդկանց էլ մի քիչ հաջողություն եւ ապրի նարդի ծերծաղը։ Նա ուտելիքը միշտ քիչ ալն չէ։ Պակասում։ Չավառնա։ Սեղանակի սեղանակի էսի պաներովա։ Ժայտարած պանիրը։ Շատ գումովա։ Մեղրել ալն վրեն ուղակի չունեին։ Գիրա քեշտացան, ավրեր, զորանա։ Հա, իհարկե շատ։ Շատ լավ։ Ով մեզ նայմա։ Ջեն-ջեն բարևներ, շատ շնորհակալություն արտիկների համար, խոսքերի համար, մաղթանքների համար, շատ ապեր։ Աշխարհի խաղաղություն, մարդկանցներ, առողջություն եւ աջակցություն։ Անպայման։ Մոսի բաղջա։ Հարոկուց, նախ մի 5 հոգու դուրը չես գա։ Հիմա հա։ Աննա, աննա, տենց եղա։ Էդի էդի լավա, էդի ճիշտ նա տենց։ Ամենի ճարտարը։ Ինձ ուզում ասեմ մամա ջան, ամեն մեկը իր խարակտերը, իր բանով է, էլի դեր։ Համա պեսոպետո սանանագի տոննու։ Ահա գնամ ուրիշ ճաշի մեջ։ Դե դա ինքը տապես։ Դա ինքը։ Անեք իր ապես։ Մարդիկ տակ ած են ուտում։ Ես դառա։ Ժորտ։ Զգուշ էլ ինչ ես խոսալու։ Արես, ամոնակը չի թողնում։ Ասմա, արի նարդի խաղանք։ Վարդանին որպես ագենք ծախսը, ով կրվի ծախսանի։ Ասը արի, զգուշ խոսա։ Անես, բերյատի քամիա ինք։ Մի հատ էլ որ կոֆետա ինձ էսի։ Մի հատ էլ որ կոֆետա ինձ։ Կոֆեն էլ ուրիշտ էլ, հա։ Ասմա, ես էլ թե մենք։ Մտածում ենք, մի հատ չոր սատի մեջ խայլենք։ Լիպոզ մոտա։ Քամիա։ Այ, հովիկ։ Ապեր լավա, շատ ապրես։ Աչքերի թերապիա է ժողովուրդ, այի հերուն, ու աչքերը հանգստանա։ Մամա ջան, սողոտ մերանք է։ Սողոտ մերանք է։ Եթանք քայլեն։ Ես շոկա քայլել, եթանք գինես է, որ ծարվի։ Դե մի տեղ կետանք եթանք։ Եթանք դուն ասանք։ Ովանք խոսրովի անտարը։ Закружимся в танце в этот день любви. Будем веселиться вместе до зари. Зажгутся в небе две звезды. В этот
կորող մուզնակ կորին այն։ Առաջ եմ կրում։ Իմ այս կոտը իմ այն տերը շոտուց պետում է։ Закружимся в танце в этот день любви. Будем веселиться вместе до зари. Зажгутся в небе две звезды. В этот день любви я и ты. Закружимся в танце в этот день любви. Будем веселиться вместе. Ես լեն տերը 7 անգամ փրացինք, հա։ Ես որ արսին անում տախնեմ, ես էլ արինք։ Բայց ծարի տակ որ կանենք։ Սենց ա վայգի ամեն։ Մտենք, քայլենք։ Դա մեծ ֆուտբոլի դաշտ կա, այի ֆուտբոլի դաշտը։ Մեր միրը հայլի բտի որ թեթևանա քաղաջան։ Գնացինք քայլելու։ Экскурсия продолжается. Вайлинг. Шок. Тишь назад сес. Та, что мы продолжили. Китабор. Олимпиаку сэнк. Экскурсия и маснаки снэш. Մտնել, չէ՞։ Հա։ Հա, մտի շուտ 4 ժամ առաջ։ Որը չի կապվում։ Ինչ շուտ։ Ո՞նց է նիքի անցնել դա։ Բրավ, 3 անցի։ Հա, մամա ջան։ Բրավ, ֆրդում մտնա։ Ո՞նց է փակել, բայց չի անցնում։ Դու ավտոյի մեջ է բան չունես կուպալնիկ։ Իմ ավտոյի կուպալնիկ է կա։ Սրտի չի կա։ Ես պիվեն տիվա բերեմ, դու կուպալնիկը բեր, մտի ջուրը կայնի, պիվեքը շարեմ այդ։ Ամոզը ամոզ է, ես էլի կլողանամ։ Բայց ես տաբելն է, դե դի ոչնչ չի։ Բայց ո՞վ Հավատոքը տա էլ, որտեղ մոտորը աշխատը։ Հայրեն էլ ակրա։ Հայրեն էլ ակրա։ Այդանք դուք կոֆե խմելու։ Շոկա չենք դիմանում ոչ։ Բայց։ Հոպ։ Եկ է մտել ենք տուն, սաղ պախել են բանի լվացելու կան ցավեր միացել են բնգալով աշխատի ինտիլատորը հետը խեր տոսա էլի տունը հավա մեր մերը լվացել Սարը միրկ Ես եկել եմ մտել եմ վազելով գնացել եմ ես լողացել եմ դեռ չէ նա չկա նոր չկա դա գնացել եմ շուշան ոնց ես
չես խոփում։ Ասում ո՞մ ագնա դես լարմին Շուշանը տա խոսում Շուշանը։ Ինչ այլ է։ Ինչ այլ է։ Շուշան ո՞նց է, ի՞նչ այլ է։ Մամա խաթակա անում։ Ահա։ Նա։ Մաքին։ Դայմենք էս մարդը չգիտեմ ով է Հայաստանի շուտ գիլասը քաղում։ Դայմենք իրան Հայաստանի գիլասը ուտում ենք ստերի։ Ահամ դերս։ Բալուս Ժորժը։ Նեթանքսով։ Կոֆե։ Այդտեղ շոկը հաղթարենք ծովի ափին։ Ուտրա։ Եսօր էլ եթե մամա ջան։ Գնանք։ Որոնք շոկի դեմ նառնենք ծովի ափին։ Մամ ջան։ Գալուս։ Հատ է գանց։ Ես տարի լաչում չեմ մտա ես։ Ովը։ Ես։ Տուրիստ։ Սովածներն են։ Պրոդյուսեր։ Կրեատիվի պրոդյուսեր ቱրիզմա։ Մեր բարեկամն է։ Հա, ովը։ Էկանք մեր ընկեր Ովային տեսան։ Հիմա էլ ենք ռոմանտ։ Ասանք ծովի։ Ովան տուրիստներին, ով գալիս է տուրիստ, իրանցը մանա տալիս, ավտոբուսով, տեղերատանը, մուսիկով, ամեն սաղ տեղերը գիտի։ Ով ատես է, սոված մերան տրավալ։ Որ դես դե։ Գնդակ ամեն կարենք տշենք։ Գնդակ տեղ միշտ գնդակ եմ, ուզում չերի գնդակ եմ։ Ատենով տրոբալ չում եմ։ Չերի ամ այս էտի։ Ոլ է եմ։ Աշխատում ա։ Մեր ավտեր մեջ չի կայն։ Սամվել։ Ասանք, հա։ Սամվել։ Ուրա ծովի կան։ Այդ մեջը կամ լալը մեջը մեջը։ Էլ ու մոտա տենց որ գալիս է ծով։
Նստում եք 15 րոպե հետո կողքից 15 մետր շարավում սա թողում եք։ Մենք շուխուր չենք եմ։ Սամվել! Բարհեցի։ Բերեք, Վարդան արիս։ Վաղն ասմա Կոլոմբոսը դրոշակը խպեց։ Կոլոմբոս։ Վաղն ասմա Կոլոմբոսը դրոշակը խպեց։ Ուրեմն մասնակետը չգիտի։ Հարտարա մասնակետը։ Ահա, լավ։ Տարի առաջ որ երեխեքը փուճուր էին, այսքան ուտելիք էին գրել։ Ահա ջան, ուզում ես ռեստորան հետ աշխիդես, ո՞նց։ Ինքն ասել, ասեմ չխրատվեցին, ասում չէ, մտի տանեմ։ Ես ուզում եմ երեք մա ջարմեն հետ բերի։ Լսի, ասի ինձ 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 Քոջան են քարելի բերվել։ Ես ասա։ Այո, ախպեր։ Այո, մուտքը դա։ Էլ ինչ է դա։ Ո՞նց է դիվանը ստացվում։ Որը ջուրը չի նկարում։ Մայք ողը։ Ջուրը ստեփա, երկա բան խոսացինք, չենք նկարը փաստորեն։ Նորից ասեմ, էսի եկեղեցիա սիրուն։ Ես ամբողջ ափն է։ Դա պապի ես ամեն օր դիվանը։ Լերի, բարի, ես կամ ամբողջ չի նկարում։ Դե հիմա ասա ինչ արի։ Հա։ Մի ժամանակ բահելը Համլետին ավել կարեցի։ Դե ո՞նց է։ Բահելը, թե ո՞նց է Համլետը մտել ջուրը։ Նորից ասեմ, ամոն արդեն ամառը պրծնում է, առաջակա մտավ ջուրը։ Լողնա։ Էսա հլնի նորից ցույց տամ, որ իմ գույնը մեկ էլ իր մարմնի գույնը։ Այս ենց, արի, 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 տենում ես չեմ կարով նորման նկարը, չէ իմ միացնայի։ Շատ լավ ապա, երեխիքի տեղ ատես, մայ արդիկ կայլեր վետում են, ուտես որդ են ասել, ինգիլը մոտերի տանը։ Արի, այ ախպեր, վաղակ եկամ սեցավ, հոպար, Վարդանը չես նկարով։ Եկամ ասավ, հոպար, չես նկարով։ Նորից ասեմ ժողովուրդը կային մի գնա։ Հələ գույնը իրա գույնը ուր է սկայնի։ Ո՞նց են ամբեսը սերը։ Դե ո՞նց են ամը։ Իրոք մարդը չի լոգսել։ Դե հիմա նորից վազելով գնա մտի։ Հենա դուրսը գնա, հենա։ Գնացիք ջուր։ Ես մի անգամ մտա հելա։ Ինչև է ընդեմ տեխանք որ փորը։ Այրոպորտը կողքը։
Էլ մերը միացավ մեզ։ Ես ու մեր մաման այս տարի առաջ անգամ ենք ջուր մտնում։ Դու պրինցիպին մեր տանիքի ծերեխիկն են մենակ լողացել։ Դայ, բանը, արի։ Ինչա մաման ջան։ Բա։ Մաման ջան, ցավը ճանաչել։ Ժետը հիշում ես, դեն գալու լողնում ենք։ Այնտեղ Եսա ծուցում եմ մամաս նկարի տերանք ո՞նց եմ քեզի գցում։ Արի մամ ջան։ Հատը որտե՞ղ։ Չէ, մամա, ես մեր մոտ չի կապում նկարելը։ Մամա ջան, իհարկե ձորը ուրիշտ մի քես քո։ Բերե, երեխեքին խախտելու։ Այդ մենք ավասացան տամեր գառնի ձորը։ Ահա, տամեր լողանում ենք այդ։ Մեր երեխեքին վերա խաղալու։ Ես գունդը չի կարող ես ծեմի ասան նման ամի ես եմ մեղավոր։ Չէ գունդա եսի մամա մի ռոպել ես եթե մտ չի կարող անի։ Չէ չէ որտեմ դու բան ինքը ես չեմ ունի որտեմ ես ֆանդրը մեծ կծավ ավանդը։ Это тиши сивы так долго ждал. Хватит под винившим, ты ко мне пришла. И теперь невестой стала ты моей. Может, это сказка, я мечтал о ней. Радостным волнением душа моя полна. Это день счастливый, так долго я ждал. Мы подписываем это селение с вами. Связаны с тобой. Գնացել ավի շենքերի մոտը մոտոր առավ եկանց ես, որ մեր կնիկան աստիկ։ Որ տեքրը հարսի մանսի մտացված է ավի միապամայի ճատ արդի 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 Esoy la arsa banelu patiktan. Չէ կարող խաղալ, չէ չխաղալ։ Երկար չէի գնացել։ Երկար ցածում էր չենք այն։ Հերթեր։ Հերթ, ուղի մեկ դրա։ Գիտե՞ք ուր իմ գնացել բալես։ Ո՞վն էլ էր դա։ Շենքերը տեսնեիք, դրա այդտեղ։ Նախ 10 ամսով գնացին։ Գնացես ապրներ բերես։ Էս փոսը։ Էդ գալուցել ծոր, ջրի մեջ Հալուս ընգեր։ Համիա է։ Համիա, բանա, ձենա։ Սավ ես, սավ ես։ Մասկվա։ Մասկվա եթե զգոսում։ Մասկոսկի, ապո։ Մասկվա, պրիվետ։ Մետ հանի եխեք միկտոր բանդերը նտենք։ Մաստե ոնց անենք, որ ավտո չկայնի։ Պասի թե փուճուրիկն է թայնում արդեն։ Դերից ցածնեմ որ ծովսիրները բաց։ Ծիկները չվախենան։ Պատալազները։ Համիա։
Եկան մեր երիտասարդները, տեսնակ ինչ են բերել։ Խաշլամի օդ եկավ։ Խաշլամի օդ եկավ։ Սոված մերանք։ Սոված են խոսքը չի։ Հայ, զոմի տակը չաս էր կա։ Ինչ է գբերել։ Հատես Ամեն շուտ այլ է Վարդան Են է Այս ինչ էրձը այս պաներով Ինչ է Ձազիկի Այկ ես բան Ինչ ասես կտակը Շատ լավա Սոված չենք մնա Սոված մեր անգամը Մամա ջան, դե գնացինք, լավ։ Իսկ Նիկո ջան, ոչ։ Այսօր վատ։ Ծովի։ Վեճերը ավարտվեց։ Հասկաց։ Տեկա, լողացան ջանցինք։ Պրաշե։ Ալլոմանդո։ Ես ես ինչ ես կարի ստեից։ Գնա։ Ոչ, ասի դու ջան փրաշայտե։ Այսօր ո՞նց ես դու։ Այո՞ց։ Եկող, ծուից կոֆեն դրեցինք, սիրուն։ Մեր մերը թափեց։ Լավ, լցին, աման մարդ, էս ինչ եղա։ Ես շորը պտի ամենոր մենք ամենոր կովեն թապվերին, իրոն իշորի թապվերին Ամենոր մենք Բավա, մամա ճան Աշխատողում նենք թապվերին Իյապանք Ու էր զման դե թապի Այդ պաստավ գետուր Պես ռոնից, բավ մամա ճան Ա, դիստ է Հա, ասիս ճանան։ Հա, շուտ, բգինք իրավիճակը։ Բայց լինի ռոպե, այս մեջի շորերի մեջ ոչ չի լսվի։ Չէ, չէ, մեջ ընդեք։ Հաստատ։ Արանք էստեղ։ Երկը եկա մեքա։ Լավ, մաման ջան։ Լավ, լողացանք, այսօր մաման ջան շոկ էր, գնացինք, լավ է, լողացանք, ինչ պետք է, հովացանք եկան։ Այն որ ոնց են ասում, որ ասում են խամա խամ ես, եսի ինչ անես։ Ա, մետու, մետու։ Մամա։ Էստե։ Ես ապարանքի անկարգություն, որ երեխեք նանում ենք։ Մենք մի տափել էր երեխավ ախտում ենք։ Մենք մեծանում ենք, փոքրանում ենք, դուք պտի մեզի արդին։ Ա, ես ինչ կան մտի։ Հա, թո, մողա ճան, ես գնաս նվասկի մեկինա։ Հա, մեկինան չշտար, բայց հիմա։ Եսի գնաս, որ վանը ես թափել։ Ես ապարել ես ապարել ես ապարել Բանա, ծո ես ինթորես, միշնեկը վահատես, հումորի տոպրակատ, կողգից կախած, գնացքեն, որ ծո նշտացեն, մեկ է դնանք հովիկը չկա։ Ահա, տես հովիկ մինչ էղա, վտես տնուսիկով, հանը չկա, հովիկ մինչ էղա, մեկ է տենակ սես, մեր երկ ասես, ծելա� մեկ էլ հովի, ասմա, բայց դե քիչ է լավ էլի, վահագս սենցա, հոպար, ավել լավ չէ մի հատ դիվանի կարները, մրոք կնստեինք։ Հայց հատ արում ավում էր։ Սովի դիվանի։ Մի հատ դիվանի կարները կնստեինք։ Հա, մամա ճան, լավ, ե